Վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունը, թե Հայաստանում կան լրտեսներ, որոնց մասին իշխանությունները գիտեն, սակայն դիտավորյալ չեն բացահայտում, օպերատիվ հետաքրքրություններից ելնելով լայն քննարկումների առիթ է դարձել։ Քննադատները նշում են, որ անկախությունից ի վեր Հայաստանում ռուսական լրտեսների բացահայտման դեպքեր գրեթե չեն եղել, մինչդեռ նախկին խորհրդային բազմաթիվ երկրներում նման գործեր պարբերաբար արձանագրվել են։ Այդ համատեքստում Փաշինյանի խոսքերը մեկնաբանվում են որպես փորձ՝ բացատրելու, թե ինչու Հայաստանում նման բացահայտումներ չեն իրականացվել տարիներ շարունակ։ Միևնույն ժամանակ, Քննչական կոմիտեի հաղորդագրությունում, որով տեղեկացվում էր Անդրանիկ Թևանյանի նկատմամբ նախաձեռնված վարույթի մասին, որևէ կերպ չի նշվում, թե որ երկրի օգտին է ենթադրաբար իրականացվել լրտեսությունը։ Քննադատների կարծիքով, եթե իսկապես կան գործող լրտեսներ, ապա նրանց երկար ժամանակ ազատ գործունեություն թույլ տալը կարող է վտանգել պետության անվտանգությունը, իսկ եթե ներկայացված պատմությունը չափազանցված է, ապա հարցեր են առաջանում իրավապահ համակարգի գործողությունների նպատակահարմարության վերաբերյալ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։